Երեքշաբթի հոկտեմբեր 29-ին Ամերիկայի ներկայացական դունը ձանր հարված մը գնադալ Թուրքիո ցեղասպանության մերժման աշխատանքներուն, ջանչնալով հայական ցեղասպանությունը, անցնելով թիվ 296 սպանացևը։ Երեքշաբթի երեկոյան ներկայացական դան օրենքներու հանձնաժողովը անցուց հադուկ օրենք մը որ գսեր թե գբացադրեր թե ինչպես հայական ցեղասպանության սպանացևը պիտի քննարկվի։ Այդ օրենքին համաձայն Փակ օրենք մը որտե գրվեցավ, որ ասել է, որ փանացևը եղած ձևով առանց փոփոխության գրնա ներգայացվիլ ներգայացչական տան։ Երեքշաբթի օր հայական ցեղասպանության փանացևը պիտի քննարկվի երկու փուլերով։ Առաջինը պիտի քննարկվի, պիտի հաստատվի, թե ինչ ձևով պիտի քննարկվի փանացևը։ Եթե այդ փակ օրենքը, այսինքն առանց փոփոխության պիտի դրվի փանացևը թե ոչ։ Ատկե հետո արդյոք պիտի դրվի ներգայացչական տան անդամներուն, հանրապետականներուն եւ ժողովրդավարներուն մեկ ժամ, որբեսի հայական ցեղասպանության փանացևը քննարկեն։ Ատկե հետո արդյոք պիտի ունենան ներգայացչական տան կոնգրեսականները քվեարկելու։ Վերջին շաբաթներուն ընթացքին Ամերիկայի հայտարարի հանձնախումբը իր զորակցողներով երկրին 4 կողմը աշխատանք տարած են կոնգրեսականներուն հետ, հերացայիններով, հանդիպումներով, նամակներով գոչ ուղել, որ հայական ցեղասպանության փանացևը անցնեն։ Եվ այս վերջին օրերուն ընթացքին արդեն իսկ Ամերիկայի հայտարարի հանձնախումբի զորակցողները հոս Վաշինգտոն եկած են 435 անդամներու հետ հանդիպելու, այս փանացևը ի վերջո անցնելու եւ ձանրհարված մտնելու թրկական կառավարության ուրացման աշխատանքներուն։ Վերջին անգամ, որ հայական ցեղասպանության փանացևը անցավ ներգայացչական տան մեջ 1984-ին էր, թշպախտաբար անգեի վեր Ամերիկայի կառավարությունը մեղսագից եղած է թրկական կառավարության ցեղասպանության ուրացման աշխատանքներուն, նայինք, հետևինք, թե ինչպես պիտի ընթան այս քվեարկությունները ավելի ուշ այսօր։